Star News-ը հետևեց օցիլեզու հաղորդման հերթական եթերին և առանձնացրեց հետաքրքիր մասեր։ Վաչե Թովմասյանի և նրա հաջողության մասին խոսելով Արան նշեց. «Իմ համար Վաչեն բացառիկ դեմք ա, որովհետև էն Վաչեն, որը կա էկրանում, բեմում և էն Վաչեն, որի հետ զրուցում ենք, երկու տարբեր մարդիկ են»։ Վաչեն վերջին տարիներին շատ խորացրել ու զարգացրել է իր անգլերենը։ Վաչեի օրինակը հաջողակ լինելու դասական նմուշ ա։ Նա չունի դերասանական կրթություն, սակայն հայտնվել է մի ֆիլմում, որը ստացավ գլխավոր մրցանակ։ Մհեր Բաղդասարյանը մեկնաբանեց այսպես. «Երևանի արվարձաններից մի երիտասարդ հայտնվել է նախ 32 ատամում, հետո Վիտամինի բեմում ու միաժամանակ հայտնվում է աշխարհի կարևորագույն մրցանակաբաշխության, կարևորագույն բեմում և ամենակարևորը՝ անվանակարգի համար բարձրանում է բեմ և ստանում մրցանակ։ Սա հուշում է, որ անհավանական ոչինչ չկա»։ Մհերն ու Արան ցանկացան նաև անդրադառնալ «Անորա» ֆիլմի բովանդակությանը։ Պատմության մեջ առաջին անգամ գլխավոր անվանակարգը տարվա լավագույն ֆիլմի ստացել է հայկական երկխոսություն ունեցող ֆիլմ։ Մհերի կարծիքով հայերը լավագույն կերպով ներկայացված չէին ֆիլմում և այդ մտահոգությունը կիսում են շատերը։ Ֆիլմում ներկայացված երկու հայի կերպարները մարմնավորում են կերպարներ, որոնք կախված են, ստրկամիտ են ռուսական կողմից, ինչը միանշանակ էդպես էլ ներկայացված ա։ Կան մի քանի դրվագներ, որոնք մեղմ ասած ինձ անհանգստացնում են։ «Անորա» ֆիլմը Մհերին դուր չի եկել, իսկ Արային դուր է եկել որպես ժամանցային ֆիլմ, բայց ոչ որպես Օսկարի արժանի։ Նոր Ջորջ Լուկասը իր ձեռքով Պալմը դողը ամենա number one մրցանակը։ Oh my God! Տեսար ոնց քո անունը տվեց շանը, տեսար։ The world is ready for Annie. Big World time. is ready. I mean, our Golden Palm tells you that the world is ready for a film of this sort. World is not ready. It is ready. This is my hometown. So this film has been in the makes for, I mean, for about 15 years we're talking about it with Sean. So finally we make it, and this is our New York premiere. I'm honestly, I'm in clouds. There, I can't describe what I'm feeling. I'm so excited. I'm super excited to be back. I fall in love with New York during the shooting of Anora, and now I'm happy to be back. This is amazing. This is incredible. My main thing is we're preaching love with this film, so I really, really hope and I would love for audiences to take a little bit love away from this film and try to give it to each other and just make this world a little bit better place. And humor, of course. Yeah. I love that. How Sean Baker said, like, I hate watching anything without humor, so I really love that in our film. Welcome onto the stage, Vache Tovmasyan! Ուրեմն I love you more։ Սա Անորայից հետո սովոր։ Hi, we are guys from Anora. Yeah, it's we are. It's Vacha. My name is Vacha. My name is Yura. Karen Karagulian. Yeah, and it's Mark Eidelstein. We're happy to meet you here under us. And what we want to say? The most exciting part for me doing this interview for the Vogue like this. Yeah. But I'm worried that the nostril hair will be visible. You know. Yeah, it's okay. No preparation, just clean energy and Just going forward. Improvisation and kindness. Բարի լույս, իմ կյանք։ Ես ուզում եմ, որ իմանաս, որ էս իմ կյանքի ամենահրաշալի առաջի գիշերն էր։ Ես 6 անգամ ամուսնացել եմ, բայց սենց հրաշալի առաջի գիշեր բալ։ Սրանից հետո մենք միշտ լինելու ենք միասին։ Ես խոստանում եմ, որ գործի դաժե չեմ գնա, որ ամբողջ օրը լինեմ իմ սիրած աղջկա կողքին։ Երեկ մեր ընկերության գրուպ չաթում ասեցի, որ վсё, ինձ մոռացեք, որովհետև ես միշտ լինելու եմ այսուհետ իմ կնոջ հետ, իրար հետ գրկված ու փաթաթված։ Ուր որ գնաս, հետդ կգամ, ինչպես ասում էր դասականը։ Ասում են, որ ամուսնությունը փոխում է մարդուն, բայց ոչ, ես խոստանում եմ, որ երբեք չեմ փոխում։ Այդ մատերդ բերանիցդ հան էլի։ Զզվում եմ տես գրեյ բաներից։ Իմ կյանքի ամենաերջանիկ օրն է անցած տարվա հարիսայից հետո։ Ընտանիքով խաշ արա ձեր ցածր։ Էդ ինչ աղջի։ Էդ ինչ էր հələ հանի վերև ձևը։ Լիմոն։ Էս լիմոն ես ճզմում խաշի մեջ։ Էս երեխեքը քեզանից ինչ պետք է սովորեն, աղջի։ Բա ավանդույթը, բա հայկականը։ Կրղում եկել ավոկադո ծորկ ես, արա։ Էս ի՞նչ է։ Այս այն ֆուկտը կխփին ձեռից, այն չիրոզ կերած, չիրոզ մեծացած, էս ի՞նչ ես անում։ Պապա, սխտորը արդեն լցել է։ Որ սխտորը կլցեմ գլխիդ ես այն ֆռուծի լուծ։ Քթալ։ Արա, այս քթալ ես մտցնում սուրբ խաշի մեջ։ Այս քթալը կոխեմ աչքդ ես։ Արա, խաշը ավանդույթ ունի, խաշը պիտի ձեռով ուտես, արա, ձեռով, սենց լավաշը վեկալում ես։ Սենց վեկալում ես խաշը, արա, սենց բարձրացնում, սենց խաղում ես բերնիդ մեջ, արա, խաշը պիտի այսպես ձեռով ծորա, այսպես իշնի թևի տակով, արա, հասնի մինչև տռուսարձիներդ։ Խաշ ուտողի ոչ միայն մատերը պիտի կպնի իրար, արա, թևի տակերն է պիտի կպնի իրար, աչքերը պիտի կպնի իրար։ Ես կպայն աշխարհ։ Հենում եմ կազյոն։